Որոշ աղջիկներ չեն կարողանում հետաքրքրել տղամարդկանց, քանի որ ունեն այս 5 հատկանիշները. կպչունություն, հարաբերությունների սկիզբը նման է ճկուն խաղի, եթե դու միշտ ես հասանելի, ապա մի օր կդառնաս անհետաքրքիր. Ցածր ինքնագնահատական, սահմանների բացակայություն, եթե երկրորդ հանդիպմանը դու արդեն ասում ես «մենք», ապա հիշիր, որ որևէ լուրջ բան պետք չէ ակնկալել. Տղամարդկային ուշադրության ծարավ, հասանելիություն.